Հայաստանի իշխանությունները ոչ հաստատում, ոչ էլ հերքում են Երևանից տարածվող լուրը, թե ադրբեջանցի ոստիկանները Սյունիքի մարզի Որոտան գյուղի մոտակայքում պարսկական բեռնատար մեքենաներից գումար են պահանջում, միայն հետո թույլատրում նրանց ճանապարհը շարունակել։ Ազգային անվտանգության ծառայությունը նախորդին հաստատել էր, որ ադրբեջանցիները կանգնեստում են իրանական պետհամարանիշերով մեքենաները և ստուգում վարորդների ու բեռի փաստաթղթերը։ Ընդ որում հաղորդագրության մեջ Հայաստանի ԱԱՑ-ն օգտագործել էր պատերազմից հետո ադրբեջանական վերահսկողության տակ անցած տարածքի ադրբեջանական անվանումը՝ Էյվազլի։ Սյունիքի մարզպետ Մելիք Սեթպողոսյանը Երևանից որևէ կերպ չի մեկնաբանում ստեղծված իրավիճակը։ Այսօր էլ ազգային ժողովում իշխանական պատգամավորները լրագրողների հարցերին պատասխանում էին միայն ԱԱՑ հաղորդագրությունից մեջբերումներ անելով։ Ավելի շատ տեղեկություն հասարակությունն այս թեմայով ստանում է ընդդիմադիր պատգամավորներից, որոնք այսօր առավոտից խորհրդարանի քննարկման օրակարգ բերեցին այս թեման։ Արդյոք այս պահին ապահով է մեր հայրենակիցների համար այդ ճանապարհով անցնելը և առհասարակ ինչ իրավիճակ է այնտեղ այս պահին տիրում։ Անկեղծ ինֆորմացիայի առումով նույնպես տիրապետում եմ այն բանին, ինչը որ կա պաշտոնական։ Ազգային ժողովի նախագահը հարցուպատասխանի ժամանակ փաստացի կերպով ընդունեց, որ չի տիրապետում, ինչ է կատարվում այսօր Սյունիքում և ինչ վիրավիճակ է և ինչպիսի պայմաններում է առաջացել այն անվտանգային ռիսկերը, որ այսօր այնտեղ կան։ Հայաստան խմբակցությունն առաջարկեց հատուկ նիստ գումարել, հրավիրել ԱԱՑ պետին, գլխավոր դատախազին և քննարկել Սյունիքում տիրող իրավիճակը։ Հասկանանք, ինչ է կատարվում, մանավանդ երբ ազգային անվտանգության ծառայության հայտարարությունը արդեն ամբողջական օգտագործում է ադրբեջանական տերմինաբանություն։ Մենք այդ հարցը կքննարկենք ձևաչափի առումով և կհասկանանք, չեմ բացառում, որ առաջարկը կընդունվի։ Ընդդիմադիր խմբակցությունից Սյունեցի Վահե Հակոբյանը անվտանգությունից զատ մտահոգված է նաև տնտեսական խնդիրներով։ Ադրբեջանական կողմը ցանկացած պահին կարող է պարզապես կտրի կապանը։ Ինչպես գիտեք, 40%-ից ավել շրջան ապրանքաշրջանացումը մեր մոտ կատարվում է Պարսկաստանի կողմից, բայց սա վաղը մյուս օրը վտանգված է ժողովուրդ։ Իսկ հայկական բեռնատարներին ոչինչ չի ասել։ Իմ տեղեկությունով ոչ։ Խորհրդարանի միջանցքներում իշխանական պատգամավորներից որևէ ինֆորմացիա ստանալու լրագրողների բոլոր ջանքերը նույնպես ապարդյուն էին։ Եթե դուք այլ հարց ունեք, ես ձեր հարցերին կպատասխանեմ, եթե ոչ ես վերադառնամ նիստերի դալիչ։ Մեկնաբանություն խնդրենք, եթե դուք իշխանություն եք, մեր իրավիճակը էս է, ինչ հարցերից հարցեր տան կամ ընդհանրապես ո՞ն հարցներ։ Ես չէ որ հասկացա, շատ լեգիտիմ, դուք լեգիտիմ հարց եք տալիս։ Հիմա ես նշում եմ, հարգելի գործընկերներ, կան կոնկրետ լիազոր և պատկան մարմիններ, որոնք որ այս մասով աշխատանք են տանում և առաջնային կերպով մեկնաբանությունները գալիս են այդ մարմիններից։ Այն ինչին ես եմ տեղյակ, այդքանով նաև դուք եք տեղեկացված այդ իրավիճակին։ Ուսում եմ, որ իրավիճակը կարգավորվի, որովհետև ամեն դեպքում անհարմարություն է, որ մեր Իրանին կապող միակ ճանապարհի հետ կապված նման խնդիրներ կա։ Այդ ճանապարհի մի հատվածը, քանի որ իրենց հետ պատկանում, իրենք այդ մասում ունեն մեր կողմի ու ռուսական կողմի այդ պայմանավորվածություն, որ պետքա որոշակի ներկայություն ունենային, ես ինչքանով որ գիտեմ, այսինքն հրապարակված ինֆորմացիայից, բայց որ կլինի այնպիսի իրավիճակ, որ իրենք կկանգնեցնեն մեր երկիր մուտք գործող երրորդ երկրից բեռնատարները կստուգեն, նման բան ես ինքս չէի կարող պատասխանել։ Թուրքիի ոստիկանական պոստ տեղադրելու հետևանքներն ենք հիմա տեսնում, ասում է Գորիսի փոխհամայնքապետ Կարեն Քոչարյանը, չբացառելով, որ մի օր հերթը կհասնի հայկական ավտոմեքենաներին։ Պարսկաստանից եկող մեքենաներն է ստուգում առայժմ, նկարում է պլոնները, փաստաթղթերը, տվյալների համաձայն $250 փող են ուզում, ես նա չեմ կարող ասեմ ինչքանով ճիշտ։ Քաղաքացիներին գիտեք ինչ հանգստություն է տալիս, դա հոգեպես ազդեցություն է, ճշում, դու չեք պատկերացնում, գալիս ես ճանապարհին, թուրք ոստիկանը կանգնած, ստուգում է պարսիկին, ինքը չիմանալով հիմի Իրան էլ ստուգելու, թե չի ինչ։ Իրան-Հայաստան առևտրի արդյունաբերական պալատի տելեգրամյան ալիքը նախորդին տարածել էր մի լուսանկար, որից պարզ է դառնում, որ Հայաստանի տարածքում տեղակայված ադրբեջանցիները իրանական բեռնատարի վարորդից գանձել են 130 ամերիկյան դոլարին համարժեք գումար։ Իրանի արտգործնախարարության արձագանքը բավական հավասարակ կշռված է։ Մենք փորձում ենք Իրանի իսլամական հանրապետության հնարավորությունները օգտագործել տարածաշրջանային զարգացման, խաղաղության և կայունության համար։ Մասնավորապես օրակարգում են մեր հարաբերությունները Հայաստանի, ինչպես նաև մեր մյուս հարևանների հետ, ասել է Իրանի ԱԳՆ խոսնակ Սայիդ Խատիբզադեն։ Հայաստանի արտգործնախարարությունը դեռ չի արձագանքել այս գործընթացին։ Իրանագետ Վարդան Ոսկանյանն ասում է, տեղի ունեցողը լկտիություն է, Հայաստանի արձագանքը պետք է կոշտ լինի։ Եթե կա հնարավորություն ուժի կիրառման, ապա այո, կարծում եմ պետք է ուժեր կիրառվի, բայց սրա համար նաև պետք է զուգահեռաբար տարվի շատ լայնածավալ դիվանագիտական աշխատանք մեր դաշնակցի, Ռուսաստանի դաշնության և
բարեկամական պետություն իրանի իսլամական հանրապետության հետ, նաև միջազգային այլ խաղացողների հետ։ Ինչու է Ադրբեջանը երրորդ երկրի համար խնդիրներ ստեղծում Հայաստանի տարածքում։ Դա ըստ Իրանագետի Հայաստանի և Իրանի վրա ճնշում գործադրելու նպատակ ունի։ Ճնշումը ակնհայտորեն միջված է իրան եզրաբանության այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հիմնախնդրի լուծմանը, որը կենսական նշանակություն ունի ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև միգուցե ավելի լայն իմաստով, ավելի մեծ չափով Թուրքիայի հանրապետության համար։ Երկրորդ գործոնը բնականաբար իրանական կողմի վրա ճնշումը գործադրելն է։ Գիտեք, իրանական բեռնատարները որոշ ժամանակ առաջ նաև խնդիր ունեին Ադրբեջանի տարածքը հատելու առումով, ստեղծվել են արհեստական բնույթի խոչընդոտներ։ Հիմա փորձը կատարվում իրանական կողմինել ցույց տալ, թե իբր Ադրբեջանը տերում տնօրեն նաև Հայաստանի Հանրապետության տարածքում, մասնավորապես Գորիս կապան ավտոճանապարհին։